Կանեպկակա 2024 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումն ավարտվեց օգոստոսի 31-ին։ Ամենամյա այս միջոցառումն անցկացվում էր բույսերի աճման և զարգացման շրջանում։ Շուրջ մեկ ամիս տևած միջոցառումը համակարգում էր քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունը։ Միջոցառման նպատակը Հայաստանում շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող նյութերի, ինչպես նաև վայրի աճած բույսերի հայտնաբերումն ու այրման միջոցով ոչնչացումն է, միջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտնաբերումը և բացահայտումը։ Միջոցառմանը մասնակցել են ոստիկանության գրեթե բոլոր ստորաբաժանումները։ Միջոցառման շրջանակներում հայտնաբերվել և այրման միջոցով ոչնչացվել է մոտ 38 տոննա կանեփի և մոտ 21 կիլոգրամ կակաչի վայրի աճած զանգված։ Տնամերձ 76 հողամասից հայտնաբերվել է շուրջ 3000 հատ կանեփի բույս։ Միջոցառման շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է թմրամիջոցների անօրինական շրջանառության հետ կապված հանցագործության 215 դեպք, որոնց արդյունքում ապօրինի շրջանառությունից արգրավել է մոտ 22 կիլոգրամ մարիխուանա, մոտ 49 կիլոգրամ կանեփ, 4 կիլոգրամից ավելի մեթամֆետամին, մոտ 22 միլիլիտր մեթադոն, 62 գրամ ափիոն, 65 գրամ սպայս, տեսակի թմրամիջոցներ և 52 հատ տարբեր տեսակի հոգեմետ տեղահաբեր։ Միջոցառման ընթացքում թմրամիջոցների հայտնաբերմանը զուգահեռ հայտնաբերվել կամ բացատրական աշխատանքի շնորհիվ ոստիկանություն է հանձնվել տարբեր տեսակի զենք և զինամթերք՝ 6 ինքնաձիգ, 11 նռնակ, նռնակի 12 պայթուցիչ, 29 պահունակ, 7 ատրճանակ, 13 հրացան, 3 պայթուցիչ և տարբեր տրամաչափի 4975 փամփուշտ։ Միջոցառման շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է Հայաստանի Հանրապետության և այլ երկրների քրեական օրենսգրքերի տարբեր հոդվածների հատկանիշներով հետախուզվող 103 անձ։ Թեև ավարտվեց կանեպկակա 2024 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, սակայն ոստիկանությունը չի պատրաստվում թուլացնել ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի տեմպերը։ Հանցագործությունների կանխման, նախականխման և բացահայտման ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։